Անձնային աճին բիզնեսին ու տեխնոլոգիաներին նվիրված իրենց ավարտական աշխատանքներն են ներկայացնում Կատալիստ Ակադեմիայի պատանիները։ Վեցամյա կրթական ծրագրով ձեռք բերած հմտությունները նրանց օգնում է 3-5 րոպեում ներկայացնել իրենց կատարած հետազոտությունն ու պատասխանել հարցերին։ Ավարտական աշխատանքի ժամանակ, միջոցառման ժամանակ ներկայացնում են կոնկրետ ոլորտներ կամ ուղղություններ։ Եվ սա էլ օգնում է պատանիներին կողմնորոշվել մասնագիտության հարցում և իհարկե ունենալ ձեռքբերել այն հմտությունները, որոնցով նրանք կարողանան լավագույնս ներկայանալ հանրությանը։ Եվ այստեղ մենք նաև կիրառում ենք հանրային խոսքի տարբեր հմտություններին եւ սկզբունքներին։ Կատալիստ Ակադեմիայի ծրագիրը 4 ուղություն ունի։ Առաջինը միտված է պատանիների փափուկ հմտությունների զարգացմանը, ժամանակի կառավարմանը, քննադատական մտածողության ու ստեղծարարությունը։ Հաջորդը բիզնեսը եւ կարիերան է, որի ընթացքում ուսումնասիրում է մարքեթինգ, ֆինանսներ եւ գաղափարների գեներացում։ Երրորդը արդի ժամանակակից տեխնոլոգիաներն են, ծրագրավորման ուղություններն ու արհեստական բանականությունը, չորրորդը արժեհամակարգի ձևավորումն է։ Աշակ Մովսիսյանը ֆինանսական գիտության թեման է ուսումնասիրել ու տեղական բիզնեսին առաջարկում է կիրառել 50-30-20 մեթոդը։ Խորհրդա տալիս ձեր եկամուտը բաժանեք 3 մասի՝ 50%, 30% ու 20%։ 50%-ը ծախսեք ձեր կարիքների վրա, 30%-ը ցանկությունների, իսկ 20%-ը դնեք հնարավորությունների մեջ։ Ռոբերտին բիզնեսի աշխարհը միշտ է հետաքրքրել, ճիշտ է, դեռ չի որոշել տնտեսության որ ճյուղում է աշխատելու, բայց այստեղ գալով բիզնես ռազմավարություն, բանակցային արվեստ ու գործարար մտածողություն է ձեռք բերել։ Իմ նախագիծը նվիրված էր Կապույտ օվկիանոսի ռազմավարությանը, դա ռազմավարություն է բիզնես, որը թույլ է տալիս լինել շուկայում մրցունակ, ավելի շատ ձեռնարկատերերի համար, իրան ինքը եւ իրեն օգտագործում են տարբեր բիզնեսները։ Իսկ Սիմոնան այստեղ է եկել սոցիալական մեդիայում բովանդակության մշակման հմտությունները զարգացնելու համար։ Սլայդերով, ոդքասթներով, տեսանյութերով, որ տեսնում ենք սոցիալական հարթակներում, դրանք բոլորը կոնտենտի ստեղծումը, անգամ գրքերը կոնտենտի ստեղծում են, ու իմ կարծիքով 21-րդ դարի ամենաանբաժան մասերից է կոնտենտի ստեղծումը։ Միջոցառմանը հյուրընկալել են գործընկերներին, հովանավորներին եւ ոլորտի գիտակներին, որոնք պատրաստական են ստեղծել կապեր այս պատանիների համար տեղական ու միջազգային հարթակներում։ Ծաղկանուշ Միրզոյան, Հովհաննես Քյոսյան, Լուրեր։